Բարի լույս, իմ շատ սիրելի հետևորդներ ջան, ինչպես եք սիրելիներս։ Հուսով եմ լավ եք, մենք էլ ենք լավ, շատ լավ ենք, փառք Աստծո, ձայնս արդեն մանր-մանր վերականգնվում է։ Պատրաստվել ենք, դուրս ենք գալիս, առավոտ շուտ ա մեզ մոտ։ Հովուլին պետք է իջացնենք, ինչպես միշտ, պարտեզ ու հետո մենք գնանք Երևան, մի հատ պետք է գնամ Աստղիկ բժշկական կենտրոն։ Բալես, պայուսակը դիրը հովս, այ դրա վրա դիր, արևս։ Պետք է գնամ մի հատ Աստղիկ բժշկական կենտրոն, հետազոտություններ ունեմ անելու, չանհանգստանաք, ամեն ինչ կարգին է, պրոֆիլակտիկ հերթական ստուգումներ ունեմ անելու, որի համար պայմանավորվել եմ, այսօր ամսի 10-ն է, վաղուց վանից ժամ ունեմ վերցրած, այնտեղ որ գնում ես, պետք է ամսով ժամ վերցնես, այսպես սիրելիներս կգնամ, իմ հետազոտությունները կանեմ, դուրս կգանք, գնումներ ունենք կատարելու, դպրոցի հագուստի հետ կապված այդպեսի գնումներ ունենք կատարելու, դրանք էլ կանենք, կգանք տուն, երևի թե մինչև մեր գործերն անենք, իհարկե եթե հասցնենք, որովհետև կապ չունի Աստղիկում, եթե ժամ ես վերցնում, ժամ վերցնես թե չվերցնես, ամեն դեպքում այնտեղ հերթերը ու մտնելը շատ-շատ ահավոր դժվար է, այսինքն թեկուզ ժամ են գրում ամսով կամ բաները, թերթիկները քաշում ես, սպասում ես, ամեն դեպքում լինում է ժամանակ, որ մտնում ես առավոտ 4-ին 5-ին նոր դուրս ես գալիս մի 2-3 կաբինետ այցելելու համար։ Դրա համար սիրելիներս, հենց իմ ընդհանուր էսպես սիրուն հագնվել եմ, ընդհանուր շորթ էլ կնկարեմ, կտեսնեք իմ տեսքը, այսօր կարմիրի մեջ եմ, տրամադրությունս կարմիրի մեջ է, հուսով եմ ինձ սազում է, կգրեք տեսնեմ։ Մի խոսքով սրտիկներս սիրում եմ բոլորիդ, շատ շնորհակալ եմ բոլորիցդ, շնորհակալ եմ նոր միացողներին, մեկնաբանողներին, մինչև վերջ վլոգը դիտողներին։ Սիրելիներս, մեկնաբանություններ կան, որ հասկանում եմ, որ վլոգը կիսատ եք դիտում, որ ուղղակի առաջ տալով եք դիտում, խնդրում եմ, եթե դիտում եք, մինչև վերջ դիտեք, որպեսզի Արի, արի սիրտս։ Բարի լույս, մեր շատ սիրելի հետևորդներ ջան։ Հովուլին կիջացնենք պարտեզ, Հովուլ հելը քո լուքը ցույց տուր։ Այս էս պուպուշ, Հովուլը հագնվել է, մաման է սենց։ Ուր պետք է գնաս դու։ Պարտեզ։ Դու կգնաս պարտեզ, մաման ուր է գնալու։ Փեշտի։ Ոյ, սիրտս, սիրտս։ Հելը լայք դիր մեր բաժանորդներին, դե սրտիկ պաչիկ արա։ Ապրես դու։ Սիրում ես բոլորին, հա։ Սիրում ենք բոլորիդ շատ, սիրում ենք, որ մեզ էլ գնահատում եք, մեր կողքին եք։ Մի խոսքով սիրում եմ բոլորիդ շատ, եկեք էստեղ անջատեմ, մի հատ հեսա այս սիրուն այգու մեջ ընդհանուր լուքս ցույց կտամ ու կգնանք։ Տեսնեմ որտեղ արդեն կնկարեմ, այս քանի օր է քաղաքի ճանապարհներին ենք, անընդհատ ոնց որ դրսի վլոգ ա լինում, դուրս ու ներս ենք անում, այդպիսի վլոգ ա լինում, բայց ամեն դեպքում հեսա շուտով մեր դասերը կսկսվի, հեսա շուտով ավելի ծանրաբեռնված կլինենք, Սոնան 5-րդ դասարան է, չենք կարա այդքան շատ կարանք, ուղղակի արդեն դասերից հետո, դասերից դուրս կամ հանգստյան օրերին, մի խոսքով ամառը հասցնենք, վայելենք, բան չմնաց ծնունդիս էլ, տեսնենք ծնունդիս, ցանկություն ունեմ դուրս գանք միտեղ, երևի թե կարող է Սևան գնանք, տեսնենք առաջ Աստված ոնց կստացվի, չեմ պլանավորում, տանը ոչինչ չեմ անելու, ոչ մի բան չեմ ուզում տանը անեմ, ցանկություն բացարձակ չունեմ ու չեմ էլ անելու, ոչ ծնունդիս օրը, ոչ էլ հաջորդ օրը, մեր սովորության համաձայն, որ գնում գալիս ենք, մի հատ էլ հաջորդ օրը տանն ենք նշում, չէ, բացարձակ չեմ ուզում, ցանկություն չունեմ, ես ուզում եմ իմ օրը իմ ձևով վայելեմ, ոնց որ միշտ, ես ուզում եմ գնամ իմ ընտանիքի հետ հանգիստ իմ օրը անցկացնեմ, տուն գամ, դրանից էլ լավ ծնունդ։ Էն ով այնտեղ վազվզում, հələ հետ գնա, հետ գնա վիդեոյի մեջ երևաց, հələ հետ գնա, հետ գնա, ինչ ես անում, հա, կյանքս, վազվզում ես քո համար, հա։ Արի դե անջատենք, արի անջատենք, մաման մի հատ նկարի, ես, անջատես, անջատ, ահա, Հովուլն է ինձ նկարում, հա։ Կանգնի, այտենց, բարի լույս, սիրելիներս, նոր վլոգ եմ տեղադրում ալիքում, մի պուճուր ցած իջած, սա Հովուլն է իմ օպերատորը, այտենց, ոնց իրա։ Հովուլս նկարում է, սա իմ տեսքը, դուրս են գալիս, ոնց որ ասեցի, քաղաք ենք գնում, նոր վլոգը համար ենք բացված, դուք էլ միացեք, դիտեք, բաժանորդագրվեք իմ ալիքին, անպայման սիրելիներս։ Սիրում եմ բոլորիդ շատ։ Պաչիկներ, մի քիչ ներքև իջացա հով, այ տենց կյանքս։ Կհանդիպենք, բայց ինձ սիրուն ա կանաչ ֆոնի վրա, մի պուճուրեսկո, այ տենց։ Ինձ սիրուն ա, հովու լեշա օպերատորս, կանգնի, պայ, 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 պայ։ Սիրելիներս, վերջապես ես իմ հիվանդանոցում իմ անելիքները կիսատ պռատ, այսպես ասեմ, որովհետև կիսատ մնաց, չեք պատկերացնի, առավոտյան 15 թե 20 պակաս մտել ենք հիվանդանոց, 3-ին դուրս եմ եկել, ընդամենը 2 կաբինետ եմ մտել այդ ժամանակում, դուք պատկերացնում եք հերթերը։ Ես արդեն ուզում էի ընդհանրապես տուն գնայի, կեսից փոշմանեցի, որ նույնիսկ ես մի ամիս առաջ ժամ պետք ա վերցնես, հետազոտությանս կեսն էլ ասեցին ժամը չլինելու պատճառով տեղափոխեցին օգոստոսի 26-ին։ Մի խոսքով, սիրելիներս, սոված, ծարավ, ամուսինս ու Սոնան ներքևը ինձ են սպասել, ճիշտ ա, վերցրել են ինչ-որ մի բան, կերել են, բայց հիմնականում սպասել են, որ միասին գնանք ինչ-որ մի բան ուտելու, ես արդեն ուժասպառ էի եղել, այնքան սոված էի ու այդ սպասողական վիճակից ահավոր վիճակում էի հայտնվել։ Արագ-արագ վերջացրել ենք, մի հատ խանութ կար, ոնց տեսաք, մինչև սա ցույց տվեցի, այդտեղից գնում ունեինք, կատարել ենք, եկել ենք Սասֆուդ, մի կտոր արագ-արագ հաց ենք պատվիրել, կերել ենք ու դուրս ենք եկել, որպեսզի հասցնենք Հովիս վերցնենք, Հովուլիս համար էլ ենք ուտելիք պատվիրել, վերցրել դա առանձին։ Մի խոսքով, սիրելիներս, իմ հետազոտությունները կիսատ արեցի, պատասխանները, իսկ մնացած անելիքները երևի թե միանգամից օգոստոսի 26-ին կգնամ, ես էլ չեմ գնա։ Ես այդ հերթերի ու այդ բաների պատճառով արդեն չեմ ուզում նույնիսկ ինչ-որ մի հիվանդանոց գնամ, ինչ-որ մի հետազոտության, որովհետև եթե մտար, նախ առավոտից մինչև 4-ը կամ 5-ը այնտեղ ես, հետո էլ մնում ա մի հատ էլ մի քանի օր հետո կամ մի ամիս հետո մնացած անելիքներդ ու այսպես շարունակ։ Սա է, չգիտեմ, Աստղիկ հիվանդանոցն է իմ հիվանդանոցը, իմ պոլիկլինիկան ու ընդհանուր հետազոտություններու, այնպես չի, որ մենակ պոլիկլինիկան, բայց ամեն դեպքում արեցինք, վերջացրեցինք, հիմա էլ հաց ենք ուտում։ Այստեղ գոնյոներ ենք վերցրել, սիրելիներս, շատ համեղ ա ինքը։ Ես, օրինակ, սիրում եմ, հավանում եմ, ճաշակի հարց ա, ինքը կավի մեջ եփվում ա հավի կրծքամիսը, սունկը, ժուլենի պես ա մի խոսքով, կարտոֆիլ, այնտեղ հոլանդական հալվող պանիր, շատ-շատ ինքը տաք ուտեստ ա, հենց այսպես կավե ամանների մեջ դրվում ա թոնրի մեջ ու այդպես ա պատրաստվում, անչափ համեղ ա, ինձ շատ ա դուր եկել, այստեղ հատուկ ձեր համար նկարել եմ, որ ցույց տամ, բայց ուրիշ բաներ էլ էինք վերցրել, այնտեղ հավի թվիստերից էինք վերցրել, թվիստեր դելուքս էինք վերցրել, խմիչք էինք վերցրել, այս գոնյոն, օրինակ, ես չկարողացա մինչև վերջ ուտեմ, ինքը ամանը մեծ ա սենց երևում, բայց ինքը պուճուրիկ աման ա, սիրելիներս, շատ պուճուրիկ, սենց ձեռքի մատերը վերև որ պարզես, չբացած, պուճուրիկ տենց աման ա ու շատ համեղ ա։ Մի խոսքով, մեր հացը անուշ արեցինք, կերանք, վերջացրեցինք, այստեղ արդեն ճանապարհ ենք ընկել, հետ ենք գնում Աշտարակ, գնումներ ունեինք կատարելու, չարեցինք, որովհետև ժամանակը էլ մեզ չէր հերիքացնում, մի երկու բան մենակ էն մի խանութից ենք վերցրել, այսպես, սիրելիներս, բայց շատ գնումներ ունեինք պլանավորած, դա թողեցինք հետոյի ժամանակի առումով, ուղիղ ժամը 5-ին 10 թե 5 պակաս պարտեզում եմ եղել, պատկերացրեք, բայց առավոտից մինչև 3-ը, այն որ այն մի ժամն ենք մեզ տրամադրել, ժամ մի քիչ ավելը, որ մտել ենք խանութ, հաց ենք կերել մի կտոր ու արդեն հետ ենք վերադառնում Աշտարակ։ Արևը բանի վրա է, սարերին է լսում կեյսից։ Այ, սիրուն է, չէ՞։ Իսկապես սիրուն տեսարան է։ Անձրև եկավ, բայց երևի թե կբացի։ Չի գա տենց։ Շատ սիրուն է։ Արևի շողերն է, սոն, սիրուն է, չէ՞, տեսնում, հեն է երևում այ հեռախոսի միջից։ Արևի շողերն է, ամպերի տակից։ Շատ սիրուն է։ Հրաշք։ արևի շողերը են ամպերի միջից կախվել է սիրուն։ Այ տերը։ Տվեք բռնեմ տոպրակները։ Հով, տուր բռնեմ։ Ծանր չի կյանք։ Սոն ջան, դու տուր բռնեմ։ Վայ, վայ, դուք ապրեք, դուք ապրեք։ Բարև բոլորին։ Բարև բոլորին։ Բարև սիրելի ողջուներ ջան։ Սիրելի ողջուներ ջան, հələ հարցուր տես ոնց են։ Ոնց եք մեր շատ սիրելի հետևորդներ ջան։ Մենք լավ ենք, Հովուլես ու Սոնաս էստեղ նստած են, մենք նոր ենք պարտեզից եկել, ունենք լիքը գնումներ ցույց տալու, այդքան էլ շատ լիքը չի, բայց ամեն դեպքում գնումներ ունենք կատարած։ Ես ու Սոնաս նոր գնումներ կատարեցինք, եկանք մեր նորաբաց թազա լավ խանութից, չէ՞, որոշ բաներ ընտեղից, որոշ բաներ ուրիշ խանութից, ասեմ, գնումներ կատարեցինք, եկանք։ Ողջույն բոլորին։ Ողջույն բոլորին, բարև իլը։ Լը բարև։ Դե լը հարցու ոնց են մեր սիրելիները։ Ոնց եք մեր շատ սիրելի հետևորդներ ջան։ Հուսով եմ, որ լավ եք, մենք էլ ենք լավ։ Հետ ես ուզում նստես, Արևս, հետ նստի։ Մենք էլ ենք լավ, շնորհակալ ենք, որ մեզ դիտում եք, որ սպասում եք մեր վիդեոներին, որ սպասում եք շատ-շատ ուրիշ վիդեոների, back to school եք ասել նկարենք, կնկարենք։ Սոնայի առանձին դպրոցի հետ կապված իրերի, հագուստների հետ վիդեոն էլ առանձին կնկարենք։ Դեռ չենք վերջացրել գնումները, դեռ շատ-շատ բաներ ունենք գնելու, բայց տեսնեմ երբ կնկարենք, թե հագուստի վիդեոն առանձին, թե արդեն back to school-ը։ Back to school, այո։ Ահա, մի րոպե զանգ եկավ, նայ։ Ինչ էի ասում, մտքից թելը կտրվեց։ Հովուլիս վերցրեցին, գնումներ էին կատարել մինչև այդ ես ու Սոնաս մի քանի տարբեր խանութներ մտանք, դուրս եկանք, իսկ մինչ այդ, ոնց տեսաք վլոգներից, մի քանի օր մենք իրար վրա խանութ էինք գնացել, Երևան էինք գնացել, Երևանից էլ ենք շատ-շատ գնումներ կատարել։ Հրապարակ։ Հրապարակ գնանք, Երևան։ Հա, պապային ասենք, մի օր պապան կակրազ ուզում էր, բալես, այն օրը պապան քեզ գար վերցներ գնանք, ուղղակի հոգնած է, ես էլ չուզեցի։ Մի խոսքով, սիրելիներս, քաղաքից գնումներ ենք կատարել, եկել ենք, չեմ նկարել ոչ մի բան, ստեղ մի երկու բան ունենք, ցույց կտամ դրանք, քաղաքի գնումների հետ կապված, իսկ արդեն որոշ բաներ ցույց տալու չի, որոշ բաներ էլ արդեն էլ նկարելու չի։ Որը որ կնկարեմ, կնկարեմ հիմա, իսկ որն էլ չէ, արդեն ստեղից տնտեսականի հետ կապված գնումներ ա, իմ շատ սիրելի հետևորդներից խնդրել էին, որ Գիտես, մամա, այս դինոսանե պարտեզ։ Հանեն ուր ես քնե, հա, արևս։ Back to school նկարենք, Սոնայի դպրոցին անպայման, իսկ հագուստներն էլ առանձին կնկարենք, տեսնենք։ Վերջացնենք հագուստների գնումները, վերջացնենք գրենականը դեռ չենք էլ սկսել, բայց շուտով կսկսենք։ Տեսի։ Ուզում ենք մի քիչ էլ մենք հասկանանք, տեսնենք արդեն 5-րդ դասարան ինչ անհրաժեշտ Սոնային, որ գնենք ճիշտ տետրեր, ճիշտ քանակությամբ, ճիշտ այդ հաստությամբ, մի խոսքով հասկանում եք։ Սիրելիներս, եկեք այսօր առանձին սենց գնումների վիդեո անենք, եկեք մոտեցնեմ տեսախցիկը։ Հով ջան, ուզում ես դու հետ նստի, սիրտս, ոնց քեզ հարմար է։ Այստեղ սենց մեծ տոպրակ ունենք, հա, դե բացի, մի հատը դու հանի, մի հատը քուրիկը։ Այսինքն։ Չորանոցի դներ։ Չորանոցի դներ։ Այսպիսի փոքրիկ չոր ձեռքի գրպանի անձեռոցիկներ, որը շատ է պետք գալիս, հատկապես դպրոցի ժամանակ, չնայած նենց է հաջն։ Այս պապային։ Հա, այս ճելկաներ ենք գնել, Այս պապային անա։ ճելկաներ, այսպես։ Հացանոցի։ Հաց անձեռոցիկ։ Հələ։ Հա, սրանք շատ սենց սիրուն մանկական անոթով, փափուկ անձեռոցիկ։ Ձեռքի օճառ։ Ձեռքի օճառ։ Դե կտաս մաման այսպես ցույց տա։ Այստեղ։ Դե դուր մամային, թե մաման ցույց տա։ Ձեռքի օճառ։ Խեք, մեր տունը ճանճ որտեղից ա մտել։ Մի հատ ճանճ ա ֆրֆրում, հա։ Սա կխանգարի մեզ։ Տվես։ Այսպես, դե։ Մի կախեցի, էլ մի հատիկ մտել ա, ինչ անենք, հեսա կգնա։ Այսպիսի փոշու բաներ, մամայիս ա, մամային է, էսի։ Հաջորդը հանի։ Սա։ Մամա։ Սա գիտես ինչ։ Սա էլ ա մամայինը։ Ժեմչուկ։ Ամանի հեղուկ։ Գուկա։ Սա էլ գուկա այսպես։ Էսի դուր ես ցույց տամ։ Այդի թող Սոնան ցույց տա, Ուրեմն ինձ Սոնային։ վերցրել եմ ունքերի ֆիքսատը։ Ես Սպասի, քուրիկը խոսա վերջես։ ինձ շատ ա պետք գալիս ունքերի ֆիքսատը, դրա համար որոշեցի վերցնեմ։ Լավն ա, դուրս եկավ։ Այսպիսի փոքրիկ ֆիքսատոր աշխատողը ասեց, որ այս սրանք թույլ իրանք ուղղակի սանրելու ավելի շատ համար են, ակուրատի պայելու մեծական չի։ Այո։ Մեծական չի։ Սա այսպիսի անձեռոցիկ է, չգիտես ինչու, այս անգամ սենց վերցրեցի, բայց մենք միշտ քաշովի, տունը ունել քաշովի երեք տուփ, բայց սա ուղղակի եմ վերցրել, ուրիշ բանի համար է սա։ Էսի պապային է։ Մենակ պապային է։ Այսպիսի վատնի դիսկի, բան, բամբակներ, Այստեղ ականջի չոպիկներ։ այո։ Սա գիտես ինչ ա, թող ցույց տամ։ Աղբի տոպրակ։ Աղբի տոպրակ։ Վեճը բաց ես դուր։ Քշտել է այդ մի ճանճիկը 60 լիտրանոց, սրանք վրաները գրած ա լինում։ Մի անգամ պատվիրել էի, հա, այս մեկը վերջ, սպասի, բան ես, չճրճռացնես։ Իրանք գրած էր 60 լիտրանոց, բայց այնքան փուչուր էր, իրանք չօգտագործվեցին։ Աղբի տոպրակ ասի։ Աղբի տոպրակ, աղբի տոպրակ։ Դե մի հատ պաչիկ սրտի կարա բոլոր, դե ապրես դու։ Հիմա հաջորդը։ Հիմա հաջորդ մեր գնումը, նստի։ Թող սրանք հանկարծ չհանես։ Տես սրանք չէ։ Էս սենց տոպիկ ա, շատ լավն ա ինքը։ Սպասի։ Սրանք այ սենց ցույց տալու բաներ չեն, լիքը սենց շատ-շատ լավ բաներ են գնել։ Էսի պապայի տապշները։ Դե դուր սիրուն ցույց տանք։ Էսի սենց ամուսնուս վերցրեցինք։ Ահա։ Էսի պապային է։ Էդի պապայինը չի։ Պապային ումն է։ Էդի մամային։ Էսի մամայիս։ Սա էլ ինձ են վերցրել։ Վերջս էսի մամ։ Սպասի կյանքս։ Մամ, էս։ Հարևս դուր։ Ահա։ Այսպիսի։ Ողջույն ջան։ Սիրելի ողջույն։ Այսպիսի ինձ բաներ են վերցրել, հողաթափեր։ Շատ լավն են, շատ հարմար։ Բասեյնի համար վերցրել, մամ։ Հա։ Բասեյնի համար է վերցրել։ Այստեղ մի րոպե բալես։ Մի րոպե։ Այստեղ այսպիսի մայկաներ են վերցրել բլոկով, բլոկի մեջ 6 հատ էր, հիմա թողել եմ 2 հատը, 4 հատը արդեն հանել ենք, լվացրել ենք։ Այստեղ այսպիսի, Այս ինձ նաստին է։ դրանք ամուսնուս համար են վերցրել բլոկով, այդ Այս նաստին է։ մատերիալը շատ լավն է, այտենց միշտ ինքը վերցնում է, այս էլ փոխում եմ, էլի ուներ, բայց որոշեցինք ավելացնել։ Նաստին է։ Այո, այս երկու հատ նասկիներ, որից արդեն 6-ը նորից օգտագործվել է, լվացվել է, օգտագործվել է, այսենց ինքը մեծ տուփ, 12 հատ մնացել էր այսքանը։ Ո՞ւր ես եթում տղես։ Այսպիսի նասկիներ, ինքը տուփով, այսպես։ Ունենք։ Ինչը բալես։ Սրանք արի ցույց չտանք։ Հա։ Բանը։ Լավ, այսքանը։ Հա, հա, նրանք էլ ցույց չեմ տա։ Վերջ այսքանը, սիրելիներս, եկեք վիդեոն ավարտենք, Հովուլն էլ երևի էլ չուզեցավ նկարվել, ամեն դեպքում գնումներ շատ կար կատարած, մնացել ենք կադրից այն կողմ, որովհետև եկել ենք, հոգնած ենք եղել, որոշ բաներ էլ ցույց տալու չի, որոշները տեղավորել ենք, օգտագործվել է, մի խոսքով հավես գնումներ ենք կատարել, շատ գոհ եմ ես իմ այս անգամվա կատարած գնումներից, իսկ արդեն Սոնայի դպրոցական հագուստները եւ back to school-ը գրենականի հետ կապված ցույց կտամ ձեզ։ Մի խոսքով, այսպիսի բաներ, ըստեղ գիտեք ինչ ունեի, մի րոպե, ուր էր Սոնեն թուղթը։ Թուղթը ուր էր բալեսին։ Լավ, ուրեմն այդ մասին էլ հաջորդ անգամ կխոսամ։ Բան էի ուզում ձեզ հետ կիսվեի, բայց հետո կկիսվեմ, սիրելիներս։ Եկեք, ուզում եք ձեր բաները, փորձարկումները անենք, հովը չի բանալ։ Հա, եկեք փորձարկումներ։ Սիրելիներս, շնորհակալ եմ դիտելու համար։ Շնորհակալ եմ մեր կողքին լինելու համար։ Հեսա թող Հովուլն ու Սոնան այսօր նոր քաղցրներ վերցրեցին, նորություն ա ոնց որ ինքը։ Առաջի անգամ ենք գնում, մեկը բացել ենք, փորձել ենք, հիմա կբերենք, թող Հովուլի հետ էլ իրանք փորձարկման վիդեո անեն, մի րոպե։ Դե հիմա սպասեք, աչուկն հետ փակում ես, հո՞։ Լավ, դե փակի, եթե ուզում ես փակես, փակի։ Հովերս, գիտես, բացի կյանքս։ Այս սրանք, սիրելիներս, որ արդեն մեկը բացել փորձել ենք ես ու Սոնաս, շատ համով է, ինք շատ ու Սոն, դուր հետ եկավ, չէ՞։ Դեղձը շատ համով է։ Դեղձը շատ համով, ահա, Հովուլս unboxing արեց։ Ինձ թվում է Հովին էլ դուր կգա։ Իրանք շատ ինչով են, Բացեմ ուտեմ։ Բացի կետան։ Իրանք ինչով են հարմար, որ էլի եմ կրկնում դպրոցի, պարտեզի, սենց է որ առավոտյան նախաճաշի։ Դուր մի հատ մոտիկից ցույց Այս տամ, հա։ վարդագույնները ելեք մալինը համն են։ Բացի դու էլ փորձեք։ Դուր մոտիկից մի հատ ցույց տամ, հա, սիրտս։ Ես մենակ դեղձն եմ փորձել։ Ես չեմ ուզում հիմա ուտեմ, հեսա մի հատ ես որ վիդեոն ավարտեմ, սուրճ կխմեմ։ Համով է։ Լուրջ դուրը եկավ, վայ կյանքս, ինչ լավ է որ քո դուրը եկավ, դուր ցույց տանք մեջը մեր։ Սիրելիներս, այնքան փափուկ ու այնքան համով ինքը, այնքան ուրախ եմ որ Հովից դուր եկավ։ Սոնաս էս դեղցինը փորձել է, շատ է հավանել։ Հա, Սա դա շատ համով է։ մալինան ու ելակն է։ Ուրեմն, այսպես է։ Իրանք շատ փափուկ են իրանց բաները։ Ոնց ես։ Ոնց ասեմ, սրանց։ Համաձայն էլի, բիսկվիտներ է ոնց։ Իսկ հիմա առաջին կծը։ Էսի մնա։ Համ էլ ինքը։ Ես դեղցին համով։ Համով կլինի, հաստատ։ Ես շատ եմ սիրում։ Վաղը էլի կվերցնեմ։ Ես եմ էսի ուտել։ Վաղը մի քանի տուփ կվերցնենք, որտեւ էսի սենց տուշնի բաներ ես առավոտ շուտ Հովուլին պարտադիր նախ նախաճաշ է անում գնում է, նախաճաշը չի անում, այսենց բան պետք է ուտի մի քանի հատ, նոր գնա պարտադիր, վաղը էլի կմտնենք բանից կվերցնենք մի քանի հատ։ Չէ, մոմ, շատ համով է։ Համով է, չէ՞, գալիս, դե անուշ արեք իմ գանձեր, Հովուլ, քո կարծիքն ասա, քո կարծիքն ասա, հո։ Մամ ջան։ Ui, ui։ Քեզ է պատճում։ Ապրես, մամ ջան, շատ համով է։ Ուտեմ ես դες։ Այս էլ Հովուլես նորությունը փորձարկումը, որը որ իրոք շատ ինքը թեթև, հարմար, համեղ։ Նայ, մամ։ Հա, բան ես, մի չէ բանը։ Այս հենց էլ պահի, Սոնա, դու էլ ես պահի։ Այս հենց։ Ուրա Հովուլը, Հովուլը արի ես կողմ, այս հենց։ Դե պաչիկ ու սրտիկ ենք անում ու անջատում ենք։ Լավ մնացեք, կհանդիպենք հաջորդ վլոգներում, սիրելիներս։ Ահա, սա էլ ձեզ սրտիկ, Սոնա, արի քո հետ էլ արի։ Դե անջատենք, թող իրանք ուտեն։ Ես էլ պետք է սուրճ խմեմ։ Հովս ցույց ա տալիս։ Հավանեցիր, հո։ Հա, շատ համով է։ Օպրին բալեն։ Անջատեմ կյանքս։ Չէ, ես։ Դե անջատի։